Ողջույն սիրելի հեռուստադիտող, ողջույն սիրելի նոր հեռուստաընկերության կանանց կայսրության մշտական, այսպես հետևորդներ կամ մարդիկ, ովքեր այսօր առաջին անգամ են միացել մեզ։ Այդպես լավ է։ Ընդհանրապես չգիտեն, թե ինչի մասին է խոսքը, մեկ ինչի ենք ստեղ, բայց չեմ կարծում, որ չէ, կարող է, հիմա չէ, երբ եք միացա երբեք։ Դուք հենց հիմա միացել եք նոր հեռուստաընկերության կանանց կայսրություն հաղորդաշարին, որտեղ ամեն աշխատանքային օր հանդիպում եք ինձ եւ Վաչեին։ Մենք ամեն ինչ անում ենք, որպեսզի ձեր շաբաթվա աշխատանքային օրերը լինեն շատ հագեցած, գերհագեցած, բարձր տրամադրությամբ, պոզիտիվ, այսպես փայլուն եւ ասա ինչ լավ արևոտ է այսօր եղանակ։ Շատ, հա, մենք երեք մի քիչ ճիշտ ասած տենց նեղսացրեցինք, հա, քամին մեզ քշեց այս կողմ, այն կողմ, բայց մենք իհարկե հո չտրվեցինք քամու այսպես վայրի վերումներին։ Չտրվեցինք, լավ տրամադրություն ունեցանք արև։ Այո, եւ եկել ենք, որպեսզի այդ արևը մի քիչ էլ ձեզ փոխանցենք։ Բարև Մաշ ջան, շատ ողջույն, գեղեցիկ։ Ողջույն Վաչ ջան, շատ շնորհակալ եմ եւ իհարկե շատ շնորհակալ եմ այս հրաշալի բրենդին ինձ գեղեցկացնելու համար։ Բիյու ջան, շատ շնորհակալ եմ, որ անգամ քո բացակայության ժամանակ միևնույն է ես հրաշալի տեսք ունեմ քո իսկ շնորհիվ։ Մենք հուշեցին, որ դրսում արև չկա, դա ընդհանրապես չի խանգարում, որ 10 րոպե հետո մոտավորապես միևնույն է արև դուրս գա եւ ընդհանրապես դա մեզ չի հետաքրքրում։ Բոլոր այն մարդկանց, ովքեր որ ամեն դեպքում այսօր նոր են միացել կամ այն մարդկանց, ովքեր այնքան զբաղված են, որ անընդհատ մոռանում են, պետք է ամեն դեպքում իրենց հիշեցնենք, հիշեցնում եմ, որ մենք ուղիղ եթերում ենք ոչ միայն հեռուստացույցով, այսինքն ձեր հեռուստա ալիքով, հա, այլ նաև YouTube-յան մեր ալիքով եւ Facebook-յան էջով, այնպես որ եթե տան մեջ, այսպես շարժի մեջ եք, սենյակներում փոշեկուլ եք անում կամ փոշիներն եք վերցնում, բայց ամեն դեպքում ցանկանում եք այս պահին մեզ հետ անցկացնել, ապա վերցրեք ձեր գադջետները կամ միացրեք համակարգիչը կամ պլանշետը եւ միացեք մեր YouTube-յան ալիքին կամ Facebook-յան էջին, որովհետեւ մեկնաբանություններ, որոնք մենք հաճույքով կկարդանք։ Կկարդանք, կպատասխանենք, որովհետեւ մենք ձեզ սիրում ենք եւ մեզ շատ հաճելի է ձեր մեկնաբանությունները կարդալ։ Այդ մեր ընդհանուր ինֆորմացիայի պատվով, բայց հիմա մեր շատ սիրելի հեռուստադիտողին կհետաքրքրի, այս ինչ է մեր սեղանին։ Շատ երեսի պայուսակներ, ահա, ես հիմա կբացատրեմ, ներկայացնում ենք Մաչարեն հուշանվերների սրահից պայուսակներ տարբեր չափերի և ձևերի, ուրեմն սրանցից այս կանաչը և կապույտը, Վաչ, ամեն դեպքում տեղեկացնեմ, էլի, հա, ճիշտ է, ես հիմա այսպես, սա, ուզում եմ, կարող եմ կանգնել, թույլ կտաք թե չէ։ Լավ, այսպես ցույց կտամ։ Տեսեք ինչ գեղեցիկ այսպես պայուսակներ են։ Սա եւ սա ի դեպ բնական կտորից են։ Ահա։ Գորգագործների կողմից։ Այո։ Կարպետագործ պայուսակներ շատ։ Այո, գորգագործներ են սրանք պատրաստել, շատ գեղեցիկ են իրականում, սա բավականին շատ ավելի մեծ է, քան մյուսը, այնպես որ պետք է հաշվի առնել, թե ինչի համար է այն քեզ պետք, օրինակ թղթերի հետ գործանող մարդիկ, այսինքն թղթաբանության հետ, սա իդեալական տարբերակ է, տեսեք, որ հիմա նոթբուք կտեղավորվի մեջը։ Ինչու ոչ, նաև նոթբուք, նոթբուք։ Սա նոթբուք։ Արդեն օգտագործում եմ։ Ես ուղղակի տեղ ունեմ։ Ես գնաց։ Բայց իրենք շատ հարմար է, շատ լավ է սա։ Իսկ մնացածը պարզապես այդպես հետո, վայ, դες ինչ հաճելի ուսապարկ կա։ Չտեսի՞ պես։ Լավն է։ Շատ լավն է։ Լավ, քեզ էլ շատ սաժ այդ գույների։ Հենց էդ էլ արդ։ Իրականում տես, իրենք հայկական մոտիվներով չեն նախշերը, բայց ասա ինչ նման են։ Միտեսեք ամեն դեպքում հայկական այդ դե սրանք նույնիսկ գիտես սրանցով օթանավականը նույնիսկ դժվար կլինի անցնել, որովհետև կարպետներ կան, որոնք ազգային արժեք են եւ սրանք անպայման կստուգվեն։ Հա, մարդիկ կխափվեն, կմտածեն, սա հայկական նախշ է, բայց իրականում հայկական չէ, այնպես որ հանգիստ եղեք։ Բայց նման է կարևորը, հայկական շունչը կա եւ կարևորը, որ Եթե քեզ հետաքրքիր է ուրա մեր սցենարը, ասեմ։ Ճիշտ է։ Եվ շատ կարևոր է, որ այս ամբողջը կարպետագործների, գորգագործերի ձեռքի աշխատանք է։ Հիմա այսքանը պատմում եմ ձեզ ինչի համար, որ իմանաք, թե ինչ ենք ձեզ առաջարկում։ Հիմա կարդամ առաջարկը։ Կապույտը, որը որ բավականին մեծ է, արդեն տեսա, կարող է լինել ձեր նոթբուքի կամ թղթապանակների համար հրաշալի պայուսակ, այսպես վերցնեք եւ գնաք ձեր աշխատանքին եւ զբաղմունքներին 35000 դրամ արժի, բայց եթե զանգահարեք եւ ասեք, որ կանանց կայսրության շրջանակներում եք իմացել այս հրաշալի պայուսակների մասին, այն կարողանաք գնել 27000 դրամ։ Օ՜։ Բավականին մեծ ցեղ չէ։ Կապույտը, ահա,
Չէ, չէ, փոքր է, կանաչ է։ 25000 դրամ է, որը որ կարողանա գնել մեր հաղորդման շրջանակներում 20000 դրամով, այսինքն մի ամբողջ 5000 դրամ կզեղչվի, իսկ այն մնացածը 15000 դրամ արժեն, որոնք կկարողանա գնել 7000 դրամով, այսինքն 50% զեղչով։ Դեռ մի բան է լավ է։ Հրաշալի առաջարկ ինձ թվում է։ Ընդդիր։ Եվ այս ակցիան իհարկե գործում է մինչ 15:00-ն, այսինքն մինչ մեր հաղորդման ավարտը, եւ եթե զանգարեք այստեղ այս հեռախոսամարը եւ ասեք կանանց կայսրության շրջանակներում տեսա, ուզում եմ այս օրինակ ուսապարկը կամ այս պայուսակը կարողանա գնել ավելի մատչելի զեղչերով, այո, շատ մատչելի, եւ որ ամենակարևորն է, այն կարաքվի, կարաքվել տնից դուրս չեք գա, այո, ամբողջությամբ անվճար, իրականում Մաչանեց արվեստանոցը գտնվում է Էջմիածնում, այս ամեն ինչը գնելու համար պետք է գնայեք, հասնեիք Էջմիածին, բայց մենք դες համար հրաշալի բարի գործ ենք, այնպես որ զանգահարեք մինչև 15:00 եւ պահանջեք մեզնից այս ապրանքանիշերը։ Եվս մեկ անգամ հիշեցնում եմ, սրանք բնական կտորներ են, գորգագործների ձեռքով պատրաստած, մեծ նարժե 35000 դրամ, որը կարողանա գնել 27000 դրամով, սա 25000 դրամ արժե, բայց կարողանա գնել 20000 դրամով, այո, իսկ մնացածը կարողանա գնել 7000 դրամով, 15000 դրամի փոխարեն, եթե զանգարեք մինչև 15:00։ Հրաշալի ինֆորմացիա, որը որ տրվեց հեռուստադիտողին, բայց իհարկե միայն պայուսակը հո չէ։ Իհարկե։ Պետք է ամեն դեպքում։ Ուղղին պետք է ինֆորմացիա տալ, որ դու ուշ տեսա։ Այո, եւ հետո կարող է մարդիկ այս պայուսակը գնեն եւ գնան գնեն բոլոր այն բաղադրիչները, որոնք որ պետք է սնունդ պատրաստելու համար։ Դնեն մեջ։ Դնեն մեջ։ Չէ, հիմա սուպերմարկետներում եւ խանութներում տոպրակ են պահանջում։ Տոպրակ ավելի թանկ է, քան յուրաքանչյուր։ Ուսապարկը նույնպես։ Այո։ Շատ հարմար կլինի։ Շատ հարմար կլինի։ Առակս ինչ։ Ահա։ Կուսուցան է։ Կուսուցան է, որ ես պետք է վարսերդ այսպես։ Ուղղեմ, իսկ դու այդ ընթացքում ողջունես Արամ։ Վայ, ողջույն Արամ ջան, վայ։ Բարև Արամ ջան։ Բարև Աչի ջան, բարև Մաշ ջան, բարև Սիրո մարդիկ։ Այո, լավ եմ։ Այո, ես ճիշտ եմ իփաստեն Սևը, ինձ բավականին իհարաստ մա, սիրուն եմ կադրում երևում։ Լավ եմ, դուք ինչպես եք հարազատներս։ Մենք շատ ուրախ ենք, շատ հետաքրքիր աջուրդ եք հանել այսօր։ Ես բոլորին նույնպես հաջողություն եմ մաղթում, բոլոր մասնակցողներին։ Կարծում եմ հենց դու պետք է լինես այս գեղեցիկ իրերի սեփականատերը, իսկ մենք վերադարձանք Նուր TV-ի այս գեղեցիկ խոհանոց եւ բերել ենք մի շատ, ինչպես ես երեկ էի արդեն ձեզ խոստովել, շատ հետաքրքիր բաղադրատոմս արաբական ուտեստի։ Մեզ այսօր ուշադիր լսեք, որովհետեւ բավականին շատ բաղադրիչ ենք օգտագործելու այս բաղադրատոմսը, ես անձամբ երբեք չեմ փորձել, դրա համար ինձ համար էլ շատ անսպասելի եւ հետաքրքիր, թե ինչ կստացվի արդյունքում։ Այս ուտեստի անունն է քյոֆտա կեբաբ, իրանց լեզվով ասելով, մեր լեզվի վրա եթե թարգմանենք, իստի բոլորը արդեն կրայցիկ քյոֆտա եւ քյաբաբի խառ նուրթ, բայց իհարկե նա տարբերվում է մեր ավանդականներից շատ ու շատ համեմունքներով եւ թեկուզ մսի տեսակով, որովհետեւ մենք այսօր օգտագործում ենք թարմ գառնուկի միս, գառան բոշից է պատրաստվելու։ Այո, ես այսօր կթանք աղացած գառան բոշի միս։ Ես չգիտեի իդեպ, որ հիմա շատ դժվար է գտնել գառան միս, որովհետեւ ոչ մի տեղ գրեթե չկար, պարզվեց սեզոնը չէ։ Ամեն դեպքում, եթե ուզում եք վստահ բոլորը պատրաստել, չգիտեմ, բայց ինչ-որ պահ կա, որ երիտասարդ գառնուկների դեռ չեն մորթում երևի, կամ չգիտեմ, անկեղծ։ Ես ունեմ սուպերմարկետներում այսպես թե այնպես լիքը չեմ, կամ մսի մելեզովը պասարի։ Չեմ ստի, 7 սուպերմարկետն ա ելեմ, միջև միտեղ գտել եմ այսօր, այո։ Գառը սպეციფიկ։ Գիտես, ես գառը խորը։ Ինչ է նշանակում, որ հանուն մեր հերոստատիտոների մենք առավոտից ընկած ենք տարբեր տեղեր, որպեսզի գտնենք, բայց ասում են, որ մեկ ամսից կլինի։ Ինձ թվում է դա ոչ թե հիմա կան գառնուկներ, բայց դեռ չեն մորթում, որպեսզի ինչ-որ հասունանան, կամ ասում են ինչ-որ կոնկրետ ժամ ամիս կա, որ ավելի համեղ է գառնուկը։ Ես հիմա բացատրեմ։ Երևի թարմ կանաչի դուրս գալով, հա, որ սնվում են սնունդի շնորհիվ ավելի համովանում են։ Ինձ էլ էպես թվում։ Իդեպ գիտեք, չէ՞, որ գառնուկը ամեն, նո, ամեն դեպքում ես էպես եմ կարծում, որ ամենամաքուր միսը, որը գառ միակ ենթանին է, ով միայն բանջարեղենով է սնվում։ Չնայած ինչքան գիտեմ, ամենա տենց մաքրամաքուր միսը այծի միսն է, ես էլ չհասցրեցի ասեմ, ինձ էլ հուշեցին, ինքը մենակ խոտիկ է։ Շատ զարգացած այծ է։ Ամեն դեպքում մենք չի ուտում, էլի։ Շատ չբլբլամ, որովհետև ահագին բան ունենք պատմելու, ես խորդ տամ դուք եք լսեք, ինձ ման ձեզը հետաքրքիր, որովհետև իսկապես այսօրվա բաղադրատոմսը ինձ անձամբ շատ հետաքրքիր է, որովհետև բայց ինձ հետաքրքիր է։ Երեք
պոզիցիա ունենք, երեք կետ ունենք։ Առաջինը մենք համեմելու ենք մեր միսը, երկրորդը պատրաստելու ենք յուրահատուկ արաբական սոուս, որի հիմքում նաև թահինն է հումուսից ստանոթ։ Ես չգիտեմ, որ թահինը ընդհանրապես կարելի է այդ բանի մեջ օգտագործել, բացի հումուսից եւ մութաբալից եւ մուհամմարայից, այդ ամենաստանդարտ երեք այդպես լիբանանական ուտեստներն են, բայց արի ուտես, որ արաբական սոուս կա, հետաքրքիր, որի հիմքում նույնպես թահինն է։ Շատ լավ է, հիմա կակած մնացել էր հումուսից հետո։ Լավ, հարգելիներս, եկեք սկսենք ուրեմն մսից, որպեսզի միսը կարողանա մոտ մի 15 րոպե համեմունքների մեջ համերի փոխանակում անցնի, այսպես ասած, ոչ մենք կպատրաստենք մնացած մեր ամեն ինչը։ Հիմա մենք վերցրենք մոտավորապես կես կիլոյից, բայց մեր դեպքում 700 գրամ է, բայց համեմունքների քանակը հաշվի առեք մոտ կես կիլոյի համար, այսպես, թարմ, հենց նոր։ Այսպես ես գիտես ոնց եմ հասկանում, որ միսը լավն է, երբ որ հումսից հաճելի ախորժելի հոտ է գալիս, ուրեմն այդ միսը լավն է։ Ես ունեմ տենց եմ, երբ որ տավարի միսն էլ աղել ես տալի եւ շատ համով է, հենց ախորժալի հոտ ունում, ուրեմն ինքը շատ լավն է։ Հոտառությունը չէ, որ շատ կարևոր է համի մեջ։ Ահա, լավ, մենք ես մեկը ձերքերս մի հատ լավ լվանամ, որովհետեւ այսօր ձերքերով եմ տրորելու մեր ֆարշը, եւ ինչու է կոչվում նա քյովտա քեբաբ, որովհետեւ նա կարևոր է շատ, պարզապես աղացած միս չնի, իրան պետքա մի քիչ շատ, ոնց ենք բուրգերի միսը ծեծում, խաղում հետը, հա, որպեսզի իր մեջից ավելորդ օդը դուրս գա եւ ինքը ավելի միասեր զանգված դառնա, ոչ թե սենց տալիս։ Հա, էլի, հետը խոսելու ենք բան։ Այդպես էլ ամեն դեպքում ինձ թվում է շատ սխալ է, որովհետեւ պետք է բացատրես։ Հա, ուզում եք ժամանակ դրամատիզ։ Լավ, հենա մի ռոպե ուրեմն կընդհատվեն գոզը, ես ուզում եմ խոսեմ։ Լավ, դերիկությունը մի կողմ, հարգելիներս, ինչն է այստեղ կարևոր։ Յուրաքանչյուր արաբական ուտեստ շատ ուժեղ համեմունքներով է համեմված եւ այստեղ մենք օգտագործել ենք 6 համեմունք։ Անպայման ուշադրեցեք եւ բավականին ոչ քիչ քանակությամբ, որովհետեւ այս ուտեստի ամբողջ իմաստը հենց իր այդ արաբական համեմունքների քանակն է։ Լավ, ես ունեմ այսպես մի քիչ կհավասարացնեմ մեր միսը։ Անպայման եթե աղալ եք տալիս, ասեք, որ մանր աղացով անեն, որպեսզի ինքը արդեն կիսա սենց միասեր զանգվածնի եւ չփխրվի իրարից պատրաստելուց։ Լավ, վերցնում ենք մի հատ մեր թեյի կտալը եւ սկսում ենք ավանդական։ Ամեն ինչը լցնում ենք գրեթե 1 թեյի կտալի չափով, մի փոքր քիչ, ոնց որ 1 թեյի կտալի 70%-ի չափով, այսպես, ուստի առանց սարի գորգայի, այսպես, սև պղպեղ։ Ահ, չիլի պղպեղ, կարմիր չիլի պղպեղ, ուշադրի լսեք բոլոր համեմունքները, կծույցուն էլ է հարկավոր, դրա համար անում ենք համ կարմիր չիլի պղպեղ, համ կարմիր քաղցր պապրիկա, նույն ինքը ուղակի կարմիր աղացած բիբարը էլի, ես նորմալ դաբրոտնի քանակով, հետո մեզ հայտնի քիմիոնը, ինչ արաբական նույն ինքը զիրան քիմիոնը, որ օգտագործում ենք հումուսի մեջ, գրեթե ամենակարևոր բաղադրիչներից է այստեղ, կարևորագույն համեմունքն է, ով հենց հաղորդելու է այդ մաքսիմալ արաբական համը, եւ իհարկե համեմի սերմը, նույն ինքը կորիանդր է։ Ահա տեսեք, թե որքան շատ համեմունք է օգտագործվում մեր ֆարշի մեջ։ Եվ ահա, եւ սա դեռ ամենը չէ, մենք վերցնում ենք քերիչ, ուրեմն փոքրիկ լավ քերիչ ունենք։ Հա, ես հիշեցի, որ ես ունեմ շատ մանր թիթիզ քերիչ, այստեղ է նա, որովհետև այս մանր քերիչով ուզում եմ մանրացնեմ սխտորը, այստեղ փոքրիկ երկու բջջ սխտոր ունենք, իրենք կմանրացնենք։ Չգիտեմ ինչքան լավ տարբերակ էր այս փոքրիկ քերիչով դառնալ։ Այս բաները սա։ Հա, էլի ուզում եի թիթիզ անել, որ սիրուն լինի ամեն ինչ, բայց ես ոնց ասեցի, նա պարզապես հոդս ցնդեց ամբողջ սխտորը եւ բան չմնաց։ Առանց դա էլ քիչ էր։ Լրիվ։ Ես էլ չենք կորցնի, կօգտագործենք։ Ահա։ Ոչինչ, ես կքամեմ։ Իբր մի անգամ էլ քեզ շատ։ Կստանա։ Հենց դա ուզում եմ ասել, մտում շատ էր սխտորս։ Ոչինչ, ես։ Ինչ-ս ինչը կարողանամ, սենց կծեցեմ, դուս կգա։ Ահա, վсё։ Մատերս էլ արդեն գրեթե քիլո։ Միսի, եթե քչությունը անում, կարող ես մի քիչ մատերից վերց։ Հա՞։ Այո։ Հա, մասը է ավելի։ Շատ չենք դիտիզան, ես ունեմ այլ տարբերակ, ավելի մեծ քերիչ, ավելի մեծ անցքերով։ Իսկ գիտես ես քերիչների որ տարբերակներն եմ սիրում, երբ որ մթերքի վրա այսպես հագցվող բան կա, դու հա մատիկներդ որ չվնասի, չէ՞։ Ահա, շատ հարմար է բաց։ Ինձ համար այնքան տարբեր է։ Հասկացա, իմ երկու բջջ սխտորից երկուսն էլ մնացին քերիչների վրա։ Ինձ բան չհասավ։ Ոչ, ես մի հատ կհանեմ ստերից։ Ունեմ թակում բաց ստեր սխտորի, տեսել եմ։
Բայց նաև ես լսել եմ, որ գարան միսը ամենադժվարը մարսելի միսն է, դրա համար երբ որ մարդիկ ունենում են այսպես ստամոքսի խնդիր կամ չգիտեմ ուրիշ մարսողական համակարգի խնդիրներ, նրանք գարան միս պետք է չօգտագործեն. Ինչ է, ես չգիտեմ, որ հետ ես լսում եմ ուշադի անդրի Եղավ, եղավ, իսկ ես որ ինչ ենք պատրաստելու արը։ Նաննա, իպր դու էլ չէ, սկսում իրան։ Գարան միս չի թույլատրվում այն մարդկանց, որքեր ունեն ստամոքսի խնդիր, այո։ Այդ ես չգիտեմ, իշկան գիտեմ, Հավի միսն է ամենադիետիկ միսն է, համասնչի միսն է, Չէ լավ, աշխարհի ամենահամեղ ուտեստը ասել եմ, որ հազարը։ Լոբինը տապակած։ Ոչ։ Որն է։ Կանադական նշան։ Տակ, սխտորը ավելացեցինք հիմա։ Ուտեստ չի այդ տղա։ Ուտեստը։ Դա առանցին աշխար է։ Ես իրականում գառան խորոված եմ շատ սիրում, ու այդ մատերը քշրություն է։ Գիտես, այն որ գառան միսը երբ սենց շամպուրին են արդեն հացում, դնում են կրակին, աղ են անում, այլ ոչ մի համեմ ամենահամեղը հենց։ Հա, ես էլ եմ այդպես սիրում իրականում, հա։ Որովհետև սիրում եմ այդ գառան միսի հետ դրվող կարտոֆիլը, երբ որ իրանք փոքր են, բայց այսպես դու իրան մի քիչ ճեղքերս անում։ Փարդա։ Ու բան խոշոր աղով, փարդա էլ եմ սիրում։ Փարդա։ Ես դες նորմալ ուտող եմ։ Այս գեղեցիկ տեսքից չխափնվեք էլի, ես տեսնողով մարսեն։ Մարս խնդրում է։ Այս։ Մարս, արի բա։ Կարևոր։ Կարևոր բան էլի, սոխը միած պետք է, ուրեմն մենք սխտորը, որքան կարողացանք սխտորը։ Սոխաթյորը։ Ստական հա, պետք է քերենք սխտորը, սոխը պետք է քերենք, բայց անպայման պետք է քամենք ավելորդ հյութը, չգիտեմ ինչի, բայց դեմա օրիգինալ բաղադրատոմսի մեջ այդպես էր ասած, որ ավելորդ երևի հեղու կնդուզ գա, որ շատ չլղկվի մեր կոտլետները։ Այս քյոֆտա քաբաբները, քեբաբները իրանց լեզվով էսուր խոսում։ Իսկ կա ավելի, որ ես ասենք գամ օգնեմ, տենց գործ կա, որ ավելի արագ լինի։ Հա ջան, կա այնպեսի մի գործ, որ ես հիմա կգամ կանեմ ու ավելի արագ կլինի։ Օգնության կարիք ունես։ Ուզում եմ հասկանամ, ունեմ արդյոք թե չէ, հեսա կհասկանամ, կասեմ, ընդհանրապես, որովհետև ամեն ինչ ինչ որ պետք է անի, ենք պետք է պատմել դրան։ Հա, մտածեմ ինչ է վաղը կասեմ։ Վաղը 3-ից հետո մտի մոտս։ Եղավ։ Քովս եկ։ Չոքեչոք։ Ուզեմ չոքեչոք քովդ կամ։ Так, մենք մեր մանկության տանգոն ֆիլմերի շուտ։ Մեծ ֆիլմ ճունես էս օր արա։ Հա ջան, ֆիլմ։ Ոայ, ճիշտ ասած չի մտածել այդ թեմայով։ Դեռ չունեմ, բայց ինձ թվում է ընթացքում հաստատ։ Մենք խոհանոցի համար ենք մենք։ Ընթացքում հաստատ ես կհիշեմ ինչ-որ մի ֆիլմ, որը կուզեմ կուզեմ։ Միշտ այնց է, չէ, երբ որ դու գիտես անվերջ ֆիլմեր եւ օրվա մեջ ես օրինակ այնքան ֆիլմ ալեմ, որ ասում եմ, ոայ, ճիշտ է, ես հիշեմ, ասեմ, բայց ասում եմ, ծերությունը ստարես ներածս։ Գալիս ապա մորանն եմ, որ հասնեմ ստեղ։ Դրանը պետքա գրել էլի։ Ոայ, ինչ լացածրեց ինձ։ Շատ ենք ֆիլմերի մասին խոսելու։ Հա, ես իմացա, որ դուք այսօր հրաշալի հյուր ունեք, շատ ափսոս, որ ես ներկա չեմ լինի, մի քիչ այդ դիսկուսներին մասնակցեմ։ Կարո՞ղ ես գալ իմ փոխարեն դու վարել, որովհետև ես ֆիլմերի գաղափար չունեմ։ Այսօր գիտես, այսպես նստելու եմ ուղղակի։ Հա։ Ուղղակի նստելու եմ, դու ես խոսում։ Ուզվեցի, տեսա, իմացա, որ կինոգետ է գալու, ուզվեցի։ Պարզապես այս սոխը միշտ լացացնում է ինձ, հա։ Վերջ, հյութը ավելորդ մենք քամեցինք մեր սոխից եւ կլցնենք մեր ֆարշի մեջ։ Մեկ էլ մարդիկ կան, չէ՞, որ ֆարշին ֆալշեն ասում։ Չէ, ֆալշին են ֆարշ։ Ֆալշին ասում են ֆարշ։ Ֆալշին ֆարշ։ Ֆարշ այս դոլարը։ Փողերը ֆարշա։ Ֆարշ ես երկում։ Ֆարշ ես երկում։ Չէ, լուրջ ես ասում։ Ֆարշա երկում։ Շատ լավ։ Հիմնականում, ասած ասեմ, եթե 10 հոգի այդ նախադասությունը արտաբերի, 10-ից գոնե 8-ը ֆարշա ասում։ Ես էլ ես էլ ասացի ձեր խոհանոցում ֆարշ։ Չնայած ճիշտ է, ինձ թվում է դա ավելի մարզային դեֆեկտ է։ Որովհետև հա, այսպես արարատում հիմնականում մարդիկ չգիտեն, որ այդ բառից երկու հատ կա, մեկը լեյով, մեկը ռեյով։ Հատ խնդալու է, ֆարշը։ Լուրջ է, դոլարի ֆարշը լսել էի, բայց երկելու ֆարշը։ Հա, դոլարի ֆարշը։ Ես մի անգամ գիտես ինչ էր շատ։ Հետո դա, այսինքն այդ բառին հիմնականում ռեյով են։ Ֆարշ փողերի։ Ոչ, ես ու տեսել ես, մի հատ այնպես պահկար, մի հատ հայտնի ծաղրանկարիչ սարքել էր այտենց ծաղրանկարներ, հայկական այդ արտահայտությունների, հայտնի արտահայտությունների, անհասկանալի ուրիշների համար արտահայտությունների, հիմա ես գնում եմ մեռնեմ դոշիտ գրել եմ մեկը այսպես պարկած կամ այտենց ֆարշ պատկաստրի միսը երկումը կամ իվալ։ Ես ասեմ, լավական։ Հետաքրքիր է դա, այդպեսի
միկրոբլոգուներ Մկրտիչ Արզումանյանի որդին Ալեքսա Արզումանյան, ինքը բավականին տաղանդավոր երեխա է ու Instagram-ում այդպիսի հոլովակներ էր գցում սխալ արտահայտությունների, կանանցի, ֆարշ, այդ շատ հավես էր իրականում, փոքրից ավելի էր։ Ես ու միքթալում եմ, այդ վերջը միսը սիրում ձերքեր։ Կանանցի։ Եկա մոտս մեռանչեց։ Так. Հարգելիներ, ես ուրեմն մենք սա խառնեցինք, հիմա սկսում ենք լավ խառնել, բայց խառնելու ընթացքում չենք մնանում, որ պետք է մի քիչ սխմել, այսինքն տենց ծեծել, ավերորդ օդը մեջից հանել։ Դրա համար այս տարբեր ձերքերի մանիպուլյացիաներով դուք մսի հետ մի հատ էլ պետք է զգաք իրեն զանգված, հասկանու՞մ եք, կարող եք սենց այն կարող եք մարդկա հանում, ասենց մեզ խփում է հետ, ծեծում է, բայց կարող եք դա անել հենց երբ որ կսկսենք պատրաստել մեր կոտլետիկները։ Ամեն դեպքում ես վիզուալ արդեն տեսնում եմ, որ պղպեղը սև և աղը մի քիչ պետք է ավելացնել։ Մեկ էլ նի հարցնի աղը ո՞նք տեսար, որ պետք է ավելացնել։ Հոտով զգացի։ Տենց մենք, որ հասնում ենք ինչ-որ կոնկրետ, որ հասնում ենք հատուկ լևելի բուդդիստները, սկսում ենք արդեն աչքերով տեսնել։ Այդտեղ չի կարելի բուդդիզմից խոսել քրիստոնյա տաղավարում։ Լավ, քրիստոնյա տաղավարը։ Լավ, յոգերը, ես ասեմ։ Առաջին տաղավարն է, որ յոգն էլ հոբան չի, ռելիգիա չի։ Առաջին տաղավարը պետական օրլովին չենք խոսում։ Վալիֆիկացիա ձեռքում են բոլորին ես։ Բայց ինձ ուքես թողելու են։ Վերջ, ես կարծում եմ, այդ մեր պատիժն է։ Ճիշտ է, եթերում չեն, ես հումիսն եմ, հատ կփորձեի, որ հասկանայի աղը բան սաղտերն է, չէ, բայց դեստեղ դա մի քիչ գեշ կնայի ոչ եմ անի։ Տունը ինձ վրա միշտ ջղանանում են, որ ես այդպես բաներ եմ անում, բայց ի՞նչ արած, եթե որ ուզում ես արդյունքդ համեղելնի, ո՞նց իմանաս օրինակ հիմա համեմունքները լրիվ լերիքա թե բավական է թե ոչ։ Մհմ։ Միա դասենց, դիցա, ինձ պես մենք մի հատ տեսա։ Վերջը չհասկացա, վերջից պետք է խփեմ։ Բայ։ Ախ։ Ախ, կամած։ Կարելի ասել, տեսեք ինքը ավելի չհասկացավ է ախր, հենց այդ հարցը, ուզում էի, ես փորձում էի իրեն հասկացնել, որ ասի, որ այտենց վարվել է սխալը, պետք է անգերություն անել ուրիշ մսերի հետ, բայց չէ, խոզի մսին հանել են ընդհանրապես իրանց շարքերից, ես էլ վրեժում, տեսակ ինքը արդեն… Պիսի մի թող իրանց հետ շփվի, ուղղակի վաճը ճապատ անգնում, այդ խոզերը գիտես ինչ խոզ բնավորություն ունեն, այդ երեխան ինչ մեղք ունի, նա մաքուր թուղթ է, ինչ գրես վրան գրվում է։ Բայց դուք պատճառը գիտեք ինչու մուսուլմանական ազգերը չեն օգտագործում խոզի մսին։ Խոզի հետ շփվել է, հիմա մի սխալ բանը արել է, հիմա պարտադիր է, թե ուղղակի զրկի խոզի հետ շփվի։ Լավ, ասում եմ շանը շանկողը կապում ես, յա հաճել է սովորում, յա կծեք։ Ահա, եթե մեզ մոտ շատ շոկ լիներ, մենք կդնեինք սառնարան եւ որպեսզի մի 15 րոպեն ամենար սառնարան, բայց մեր տաղավարում այդքան է շոկ չէ եւ հիմա դրա կարիքը չկա։ Եթե տունն եք պատրաստելու նմանավանդ ամառը, ապա դրեք մեր ֆարշը դեպի սառնարանի մեջ եւ հետո նոր սկսեք տապակել։ Ահա, առաջի գործը մեր արված է։ Հիմա դնում ենք իրեն այստեղ։ Հիմա մենք մի փոքր կմարինացնենք սոխը։ Մենք ունենք կարմիր այսպեսի սոխ, ամոթել այս պուճուրիկ սոխին, ասել սոխ, բայց դա հիմա սոխի կա, ինձ էտա հասել բաժին, հետո կիմանանք ինչի։ Հիպոլինո, մոյ մալչիկ։ Մենք չենք օգտագործել իրան մեջ, այլ ով ուզում է որպես դոպինգ հավելում, կարող է մարինացված սոխ ավելացնի ուտելու ընթացքում։ Իդեպ ես հենց հետաքրքիր բաղադրատոմսի այդպես առնչվեցի, հանդիպեցի, հա, բանը հավի բաստուրմա։ Հավի բաստուրմա։ Բնական պայմաններում։ Ես փորձել եմ, շատ եմ փորձել, բայց միշտ մտածում եմ հավի դոշը հում մի տեսակ ոնց որ բաստուրմայի մեջ, ճիշտ այնք այդքան հում չի մնում, բայց օրինակ ինձ միշտ դա մի քիչ խուսափել եմ։ Մամա խոզին սարկում, շատ համեղասարկում, հավի չի փորձել։ Տավարի, խոզին չի լինում։ Չէ, տավարի։ Չէ, տավարի է լինում եւ տավարի փափկամսից են սարկում, սուկիից նույն ինքը։ Ես վերեմ մի օր։ Համեկել այդ, հա, սալներ խոզին։ Այդ գրքի հետ ուկրաինական խոզի սալը եւ շպիկը ես շատ եմ։ Չէ, բան ավելացնենք, տարվա վերջ արի ուղղակի։ Բիլիկով։ Լավ, մենք ունենք այսպես փոքրինչ զանգված սոխիկի։ Հիմա ինչ է մեզ պետք մարինացնելու համար։ Վերցնում ենք մի փոքր ջուր։ Ջուր։ Խմում ենք։ Ջուր որտեղից։ Վերցնում ենք։ Մոտ 2 թեյիկ թալ շաքարավազ։ Շատ շատ։ Ինչի համար։ Բսի մենք խոսում ենք կողքից վ։ 1 թեյիկ թալ աղ։ Ինչ ջուր է ցած։ Այն բաժին ջուրը խեն մեր օպերատորները խմում մեր բաժին ջուրը, սա տեղ չի եղել։ Եվ խնձորի քացախ։ Մոտապես 1 ճաշիկ թալ կամ 2 ճաշիկ թալ։ Հայրենիքից ջուր։ Խառնում ենք այս ամենը։
Միկը։ Հեսա կտեղադրենք մեր սոխը, որպեսզի նա մարինացվի։ Կարծում եմ ճիշտ կլինի հիմա մենք։ Էս ինչի փրփրած կա, սոդա էր։ Չէ, աղ էր։ Այ դա դա այն աղն է, որը ես մեկ անգամ շփոթել եմ պարզվելա սոդայ, հետո վրան աղ ես ավելացրել։ Դու արժանի ես այն ամեն ինչին, ինչի հետ հենց հա։ Ինչ ցանել ես այն։ Սա դու ես արել։ Ես չեմ արել։ Դու ես արել։ Ոչ։ Բա ով։ Ես միջև էս գրիվը դաթարի մենք ընդհատվենք գովազդ։ Հա, մենք միած կկրվենք, հասկանանք արդյոք սա։ Դու կրվեք, որ բան լինի։ Դու ես դիրտեղ ի՞նչ ա, ահա գովազդը կմիանա։ Դրա մասին զվացեղը։ Այս հրաշքը պարզապես բնության պարզ երևույթ է և կոչվում է ծիածա։ Մանկական, անիմացիոն, կրթական մուլտֆիլմեր, որոնք ձեր երեխաներին կսովորեցնեն քաղաքավարության և երթևեկության կանոններ, սիրել և հոգ տանել բնությանը, կբարձրացնեն պատմության իմացության, գիտության նկատմամբ հետաքրքրության մակարդակը, հայալեզու երաժշտական մուլտֆիլմեր հատուկ ձեր երեխաների համար և ոչ միայն։ Անիմացիոն ֆիլմերը ստեղծվել են հասարակության իրազեկության բարձրացում անիմացիոն ֆիլմերի միջոցով ծրագրի շրջանակներում, որն իրականացվել է Հայ Միասնության Խաչ բարեգործական մշակութային հասարակական կազմակերպության կողմից Ամքոր Հայաստան բարեգործական հիմնադրամի ֆինանսավորմամբ։ Եզերքը անհատակ է, մոգական կախարդական, որքան շատ էլ իմանանք մենք, գաղտնիկներ դեռ միշտ էլ կան։ Արևային ընտանիք, մարտի 17-ից դիտեք բոլոր կինոթատրոններում։ Այցելեք Կոնյունի 3 հասցեում Դուջիի Հայաստանյան ներկայացության խանութ սրահը և անպայման կգտնեք ձեր պահանջներին բավարարող ձեր բջջային հեռախոսը։ Մենք պարտավոր ենք ճանաչել և իմանալ այն մարդկանց, ովքեր կերտում են մեր ներկան։ Մենք պարտական ենք նրանց յուրաքանչյուր գործի, կատարած աշխատանքի ու վաստակի համար։ Հայ Պերսոնա, գարնանային եթերաշրջանում, յուրաքանչյուր կիրակի մենք կպատմենք ու կներկայացնենք նրանց, նրան ժամին, ժամը 22-ին։ Մեզ լավ ստացվեց։ Շատ լավ, օյակապես։ Հալո ջան։ Ան ջան։ Հիմա էլ մտնեմ ես կարդամ։ Ահա լոր կարդացիք, մխո ջան։ Արո։ Արայիկ, ես եմ Մխիթար Ավետիսյանը։ Ճանաչում ես։ Հա։ Հիմա ասում եմ մտնեմ մի հատ հրաշալի հաղորդման, հրաշալի անոնս կարդամ։ Արժի։ Արժի։ Իհարկե արժի։
Չորեքշաբթի, այսինքն այսօր, նրան ժամին, այսինքն ժամը 22-ին, դիտեք առաջ դեպի անցյալ, միայն մեր եթերում։ Դե ասա արո, հրաշալի էր։ Վատ չէր։ Ֆիլմերում առկա ցանկացած իր անկախ իր չափսերից ստեղծված է պատմություն կերտելու համար։ Ես Դեն Լենիգանն եմ։ Ես իմ ամբողջ կյանքն եմ նվիրել իմ սիրելի ֆիլմերի արտեֆակտների հավաքածուների որոնմանը։ Իսկ հիմա ես ուզում եմ իմանալ ավելին Դիսնեյի իմ սիրելի ֆիլմերի ռեկվիզիտների մասին։ Սա շատ տպավորիչ է։ Պատմական արտեֆակտները ստիպում են զգալ, որ դուք նույնպես պատմության մի մասն եք կազմում։ Ռեկվիզիտների մշակույթը դիտեք շաբաթ և կիրակի ժամը 13-ին Նուրի եթերում։ Տեսնեք բարձր տրամադրությամբ, մեր տաղավարում միշտ բարձր տրամադրությունը, որովհետև այստեղ մի տեսակ մոգական ինչ-որ ուժ կա, չէ՞, տարածում։ Մոգական, իմ սիրած բառը օգտագործեցի։ Թեկուզ դու այսօր անգամ մեկ րոպե չես գնել կոպիտասից, որովհետև մեր Վաչեն օթանավար կայանում էր, աշխատում։ Բայց մի ձեր տրամադրությունը բավական բարձր է եւ ավելի ակտիվ է, քան մինչ եթերի սկիզբն էր։ Հա, չէ՞, այդ եմ ասել, ես որ եթե գովազդ եք տալիս, ինձ եմ։ Բայց մի հատ էլ արել։ Կոպեք տվեք երեքում։ Ծալվում եմ երկու տակ։ Ոս է բարակ սենց չոր Լավ, ինչ մեր իմ գոլեգաները միշտ ջրիկանում են, ես ասեմ, որ մեր մոտ բարձվեց, երբ որ փոքր ինչ անախորություններ սոդա էր, հիմա ինչպես մենք տեսակ ուղղեցինք, հիմա մեր մոտ ոչ մի բան չի թշում եւ հղել ենք մեր փոքրիկ այս կարմիր սոխերը, որպեսզի նրանք մարինացվեն մոտ 15-ից 20 րոպե, դա կլինի լիրի բավական, իսկ հիմա պատրաստում ենք երրորդ մեր կետը, շատ հետաքրքիր արաբական սոուս, որի համը ես անգամ չեմ պատկերացնում ինչ է լինելու։ Ես վերցրել եմ բավականին մեծ թափանցիկ տարա, որպեսզի ձեզ ցույց տամ ինչ ենք մենք լսնելու։ Դուք լավ գիտեք, ես հաճախ եմ շատ օգտագործում այս հրաշք բաղադրիչը, հենց հունական յոգուրտը։ Ես ի դեպ դա միշտ օգտագործում եմ որպես մայոնեզի փոխարինիչ, որտեղ նա այդքան էլ յուղոտ չի եւ օգտակար, բայց այս սուտեստի մեջ նրանք հենց սա են օգտագործել։ Ստեղ կոպիտ եմ ուզում ասեմ, ես չի որ մենք պարզապես փորձում ենք մայոնեզի փոխարեն սա անենք, որպեսզի չգիրանանք, այլ հենց օրիգինալ բաղադրատոմսի մեջ գրված էր հունական յոգուրտ։ Դրա համար եկեք լսենք հունական յոգուրտ։ Դրպես այսքան։ Մեկ ամանը հերիք կնի, լեովին կլսնեմ, այսպես։ Մեկ ամանի մեջ, եթե չեմ սխալվում, 180 գրամ էր։ Հիմա կավելացնենք ինչի մասին, որ զրուցում ենք, թահին։ Թահինը, ինչպես ով տեղյակ չի ասեմ, դա հումուսի մեջ օգտագործվող ամենահայտնի պաստան է, որը պարտադիր պետք է օգտագործել հումուսի մեջ, բայց թե ինչ է ինքը իրենից ներկայացնում, պարզապես բոված կունջուտի սերմերից պատրաստված պաստա է, որի մեջ ավելացնում են ձիթապտկի ձետ։ Եվ դառնում է այսպես կունջուտե մի սոուս։ Ինչ կամ բարդը որտեղից գիտես ախր, ես զարմանում եմ։ Ինքս եմ զարմանում։ Բազմաֆունկցիոնալությամբ։ Ահա, լցրեցինք մեր թահինը մոտավորապես 2 ճաշի գդալի չափով։ Գդալ, ճիշտ ասեց։ Մերսի դասատուիս։ Ամանն էլ ապսենա։ Եկել ասել ենք դրան ասեմ։ Էս ապսը ա կոչվում։ Հա, էս ապսը ա։ Ապսը։ Տարա է, ապսը։ Տարա, լավ, ապտի։ Ապսան իմ համար տապակն է։ Ապսեկա եմ գնացել։ Ապտի։ Ինչ շատ հետաքրքիր է, թե ինչ կլինի այս սոուսի համը, որովհետև ես իսկապես չեմ պատկերացնում, ինչ է ինքը իրենից ներկայացնում։ Աղ ենք լցնում, պարտադիր, աղ։ Սև պղպեղ։
աչքաչափով իշխանը ցանկություն ունենք եւ իհարկե քիմիոն այս սոուսի մյուս կարևորագույն բաղադրիչն է մամ այս ամենասիրելի բաղադրիչներից համեմունքը որը քիմիոնը բայց ախր ինքը այնքան ուժեղ համ ունի որ մենակ մի անգամ ինձ հյուրասիրեցին փլավ քիմիոնով ես այնքան տհաճ էր ինձ համար այնտեղ քիմիոնի համը հա այնտեղ ես օրինակ զգացի որ քիմիոն չեմ սիրում բայց խմելի սունելի քիմիոն չաման մամաս համեմունքներ շատ է սիրում դրա համար իր յուրաքանչյուր ուտես ներիվ այլ համա ունենում որտեղ ուզում ես նույն ուտեստիկ էլ մեկը մամայինս ուրիշ համ։ Մյուրջ տեսանք։ Եվ կարմիր բխբեղ, հա, լսեցինք աղսեր բխբեղ քիմիոն եւ կարմիր բխբեղ։ Եվ վերջի մասը։ Լսեք ինչ լավ խոշոր լիմոն ունեմ։ Լիմոնա սերկևիլա, այդ ի՞նչ է։ Ջան, լիմոն։ Սերկևիլ ոնց ունենք, կամ պոմելո, բայց չէ՞ սա։ Լիմոն է, նույն ինքը կիտրոն։ Ես ոնց եմ սիրում։ Հա, դրա համար նայեք ինչ մեծեր բայց խապուսիկ։ Կյանք, ասում եմ, կյանքը բաղկացած է ամենևի խապուսիկներից, հիաս թափություններից, հա։ Ինքը այսպես պոմելոյի չէ, այսպես պոմելոյի կերևի հաստության էր կերևը։ Լավ, ինչևէ, մեզ սրանից ավել պետք է չէ, բայց այս լավ ուժ է, պետք է սկանա քամել։ Գիշնես լավ հյութ է ստանում։ Ես հիմա որ դա սեղմի, ձերքս կքամբեր։ Ահա, քիչ-քիչ ծամակեր։ Էստա կծամակեր։ Եվ մեր սոուսին էլ է պետք փոքրինչ ժամանակ, որպեսզի նա հանգստանա եւ համերը բոլորը խառնվեն։ Ամուսինս էս ասելա, որ ես բալերինա եմ։ Այս էլ կիզասի, որ դու բալերի ես, բայց այլ շատ ենց Մուլիան Ռուժով ինչ-որ բան հիշեցի։ Այո, մեր ռեժիսորն էլ ասաց կաբարետ։ Նման ես այսինքն։ Այո։ Նման է, հա, նման է։ Իստված բալերինա ես եղել ես կա ժամանակ չես իմացել։ Այսօր ասել քեզ, դու բալերինա ես, գիտես, չէ՞։ Այսինքն հետաքրքիր արաբական սոուս մեզ մոտ ստացվեց, ես մի հատ կուզեմ իր համ տեսել հասկանալ ինքը ինչ համ ունի եւ ինչն է պետք ավելացնել։ Իսկապես շատ հետաքրքիր կունջութային սենս քիմիոնային սոուս է, իսկապես հետաքրքիր համ ունի, բայց աղը մի փոքր քիչ էր, ես մի քիչ էլ աղ կավելացնեմ։ Մենք կանես որ ես եմ ուտում։ Ինչ առնում աղի, չէ՞ դե սոուսը։ Աղ չես ուտում։ Իմ գդալագեցիցինքում։ Վայ։ Շատ հետաքրքիր սոուս ունենք։ Չգիտեմ, կուզեք առանձին փորձեք, թե վերջում։ Լավ, վերջում փորձեք։ Միասին։ Գիտեք, որ ասեմ, մեր երրորդ բաժինը։ Գերեզմանները փորելուց հրաշալի թեմա եմ ընտրել այսօր, իհարկե շատ պոզիտիվ եւ լուսավոր։ Կանանց գերեզմանը ավելի խորն են փորում։ Ձեր ամեն ինչը խորն է, թե։ Ես ասում եմ, հոգին, ձեր հոգին որ խորն է, դրա համար ձեր գերեզմանը լա խորը։ Բայց ինչի համար են դենց։ Նավսյակ։ Լսի ես այնուրն էի իմացել այդ ինֆորմացիան, միչև հիմա շոկի մեջ եմ ասում։ Շատ, հա, ես կուզեի մի երկու բան այդ թեմայով պատմեմ, բայց չարժի երևի։ Սեղանի վրա ենք։ Չէ, ինչի համար եմ ասում, որտեվ ես գիտեմ, որ խորը որ անում են, նրա համար են անում, որ հետո վերևից էլ կարողանան մարդնեն, երբ որ տեղը ափսոս։ Իսկ ուրախ թեմայից մի անգամից։ Հա, ես էլ այնուրը դենց բան իմացա։ Չէ, ինձ ասացին, որ իբր կանեք այնքան սարսափելի երևույթը, որ կարող է այդտեղից է կարողանան դուրս գալ, դրա համար նավսյակի։ Հա։ Լավ, եկեք հետ գանք։ Դու ես հիդո։ Գարան մեր քյոֆտային, էլի քնչում եմ։ Իսկ ճիշտ է, ճիշտ է, էլի ես ճիշտ եմ։ Մի տեսակ ռեկվիեմը կստեմ երկել ես։ Այ մարդը նախ խնձոր չի սկսենք դրանից, ոչ։ Լավ, մենք եկանք ամենահետաքրքիր փուլին, ձևավորելուն մեր քյոֆտա կեբաբները եւ տապակելու ենք նրանց, հեսա ընտրեմ թե որ տապակի մեջ։ Ահա, երևի թե վերցնենք ամենամեծը։ Կմիացնենք նրան։ Երևի միջին, տենց միջինից մի փոքր ուժեք 7, 9 բալանոս համակարգով 7 աստիճանային գրակի աստիճանի վրա եւ կսկսենք ձևավորել մեր կյոֆտաները։ Ես կվերցնեմ մի հատ ափսե, որի մեջ կդնեմ։ Ինձտեղ մի հատ փոքրիկ օգնություն միգուցե պետք գա։ Ես կօգնեմ։ Հա, ճիշտ է, ասես սրախաթրեր կան, չէ, բայց որպեսզի շատ քեզ ձեթը մի փոքր ձերքերից անես ընթացքում, որպեսզի ես կարողանամ ֆարմի ձևավորեմ մեր։ Դու կարող ես էսպիսի իդեպ ուղակեմ։ Զուտ մատերը թաթախելու համար։ Ջրի, ջրի տարա ունենաս։ Չէ, ինձ պետք է որպեսզի ձեթոտ լինի, որպեսզի լավ ինքը, ոչմ, շատ քիչ, ինձ ինքան որ ցիտապտղի ձեղ լինի։ Շնորհակալ եմ Ջանիկս։ Ահա, այսպես անում ենք եւ սկսում ենք վերցնել մեր։ Եթե ձեր ձերտան հարկավոր է կին, ով կպահի ձեր ձեթի բուսայուղի նույն ինքը տարան, ապա կարող եք զանգահարել։ Մի գրեք այս հեռախոսը համարը, պարզապես հիշեք այն։ Զգուշեղի ես ակալ թռնի վրա։ Այս վերջում ստեղ կանեմ։ Այսինքն ձեծում ենք, իսկ դեպես նույն գործողությունը ես անում եի բուրգերի կոտլետ պատրաստելը, հիմա հետաքրքիր բան, մենք գնդիկ ենք անում այսպես շարժումներով։ Մոտարապես, այսինքն գունդիկ։ Եվ հետո իրանց ստացած վայ
Նազանքով, նազանքով, ձիատաչկա։ Շու տարեք։ Լավ, երեք մատը պահում են և այսպես գծեր են անում, որ ինքը սենց ոնցոր կյովտա կեբաբի տեսք ունենա, այսպես։ Չի գիտեմ իմ աստը դրա որն է, բայց հետաքրքիր հոտ ունի, չէ։ Ամեն դեպքում, քանի որ բոլորս էլ գիտեք, ոչ ոքի համար հենց հիմա հեծանիվ չեմ հայտնաբերի, գարանմիսը բավականին ծանր հոտ ունի, ինչ ուզում է լինի ինքը, միևնույն է հոտ ունի ու այս համեմունքների հաշվին ամբողջությամբ կոտրվել է այդ հոտը ու շատ անուշ հոտ է գալիս։ Եվ մի հատ խնդրանք, նույն ձև շատ քիչ, կամ նո շատ քիչ է, լցրու մի փոքր դիտապտկի ձեթ մեր տապակի մեջ, որ նայել բան լինի, էլի, տականա։ Ամեն դեպքում աշխատում ենք շատ հաստ չանենք, որպեսզի բան անենք, հաջան, մի քիչ էլ չէ, արա, ամեն դեպքում, չնայած… Լսի, դու գիտես ինչ գին է դարձել ձիթայողը, վա… Հա, գիտեմ, մարդկան ինչ-որ այսենց հա անում, չգիտեմ, այսենց ինչ-որ գծեր է տալիս, ամպրաման չի շատ ես թետ տեսք ունենա, ես ասում եմ առաջի անգամ ես Արագարակ։ Կհասն ես արագ։ Ջան, հա, ինձ թվում է, որովհետև ասում են արագա ինքը պատրաստում։ Հաշուտ է եսում։ Ուհմ։ Կարող եմ ավելի փոքր անեմ չափսը, որ հաստատ իմանանք, որ պատրաստվել է։ Այսպես։ Մի տրավ։ Ուհմ։ Ուղղակի է փորձում ենք ավելի իրեն կոտլետի ֆորմա ասենց տանք։ Ինքը այսպես բարակ եւ երկար է գեղեցիկ ֆորմա կունենար, չէ՞, կարծում եմ։ Ուհմ։ Իրենք կարտոֆիլի պյուրեի հետ կարելի է, չէ՞, հոմել հաճելի հատ։ Չգիտեմ, բայց իրենք մատուցում էին պիտա տեսակի հացի մեջ, այս սոուսով եւ սոխով, իդեպ երեք տեսակի։ Այսինքն բան, ոնց որ շաուրմային վիճակ են գավեսնա, ես ճիշտ ասած պիտա հաց ամբողջ առավոտյան մանեկա չգտա, բայց լոշիկ եմ վերցրել, որը կարծում եմ նույնպես շատ ավելի հարմար եւ քիչ կալորիականություն նե մեջը պարունակում, դրա համար նույնիսկ երևի թե ավելի լավ է մենք լոշիկով փորձենք, ոչ մի էական դեպք։ Եկեք ինձ թվում է ինքը արդեն այդտեղ ինքիցս տարածենք եւ քիչ-քիչ։ Բայց իրոք այդպես է, էլի փաստորեն, եթե ուտելիքի հոտը հաճելի է լինում, այսպես թե այնպես ախորժակը մի տեսակ բացվում է։ Ես մի հատ ուժերի վրա դեմ թույլ լավ տականա։ Ինչ եղավ ուտելիքը։ Քնել է։ Մուսուլման կլիենտը խոսեց էլի։ Այս քլա հաշնյա հայա։ Այդ դրա հայեցի, հայեցի։ Մուսուլման, մուսուլմանի ի՞նչ է։ Ես ավար մի քիչ էլ երկարացնենք, ապա վաճեն տերակնանի դրակացնի ստեղ բարի տակ մի բան։ Չեմ անի, չէ, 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 չեմ անի։ Ես հիմա ինձ գում եմ են արաբական զատիկին ինչ է կանելու, տանն է նշելու զատիկը։ Երևի, հա, մեր մի շատ իմ համար ամենագեղեցիկ տոննն է, գիտեք, չէ՞, զատիկը։ Հա, մերոնք են շատ սիրում, մի շատ գեղեցիկ են նշում։ Իր խորուրդը առհասարակ Սուրբ Ծննդյան եւ հարության տոները ամենամեծ տոներն են։ Մհմ։ Ինչ-որ դեր մենք էս 5 հատը կտեղավորենք։ Հերիքա, հանի, հերիքա։ Իդեպ ինչի են քիչ դիթայուղ անում այստեղ, որովհետև անձամբ ինքը բավական յուղոտ միս է, բոշի մասն է, և ինքն էլ ընթացքում յուղ դուս կտա։ Մի ոպե, հասկանան ես կարողանում, ես 5-րդին էլ տեղավորեմ։ Մեջ տեղում, հա։ Հա, բայց ինձ պետք է տարածք, որպեսզի ես կարողանամ իրեն հետո շրջեմ, չէ։ Բայց դա հեսա, որ տակը արդեն եփվեց, իրեն շատ հեշտ է շրջելու։ Իսկ իրեն փակել պետք չի, արդեն թե։ Նայ, սկզբում մենք երկու կողմից կեղև կտանք իրեն, հետո արդեն կծածկենք, որպեսզի նա շարունակի եփել։ Չնայած իշքան գիտեմ, եթե մենք իրեն ծածկենք, կարող է հյութեղությունը, հյութերը դուրս գան իր մեջից, դրա համար կհասկանամ ընթացքում, բայց եթե անում եք ճիշտ տակացնում եք թավան, դա չպետք է լինի, այսինքն առանձնացնենք ավելի, որպեսզի իրա չխանգարեն։ Եվ ընթացքում կհասկան։ Գիտեմ, որ ինքը պետք էր ավելի բարակ անել, որտեղ ինքը սխմվում է եւ հաստանում է ընթացքում, բայց ոչինչ։ Ոչինչ։ Պրոֆի չենք։ Արաբական նամանան։ Սա առաջին անգամն է։ Առաջին անգամն է, սենց բան պատրաստում։ Նուբար քո արև, մեր տատիկը Սվանի կողմից է, միշտ երբ ինչ-որ բան տարվա մեջ առաջին անգամ ենք ուտում, ասում էր նուբար քո արև, այն մարդը, ով գնելա կամ ու շնորհիվ առաջին անգամ կերանք այդ ու տեստը։ Այստեղ էլ մի հատ վերջի անգամ քեզ խնդրեմ մի փոքր ինձ ձիթայուղ ես։ Իհարկե։ Իսկ ցածր մահով, ավոնե, մաշայի ձիթայուղ։ Մերսի ջանիկս։
կարելի ասել։ Սխալի եք այդ։ Չուրբեր կամեմ ես կորջերից սովան։ Կորունը մի շուրբերից է։ Իչոտ երեցիմ ջրա հարս կլներ գիտես։ Հա։ Հա։ Երեք։ Չէ, չնացվեց չի կեզ ջրարսնը, ոտքերը եկի, պագենք զգան պոշտն են թող։ Չէ, իրականում իմ ոտքերը գեղեցիկ են, կարտում եմ չարժին։ Սենց ավել լավա։ Վաչ են թողնի ջրահարսը, իսկ դու պարզապես հարս։ Ռեժիսորը շատ ճիշտ նկատառում արեց, առանց ոտքերի գեղեցիկը ո՞րն է։ Հելը մի հատ սիգային հարցեք։ Բայց մենք մարդ ենք, ինչի՞ պիտի սիգային հարց։ Որ մի ջրահարցնա սիգաների հետ տալիս առնում։ Պոսեյդոնին հարցրեք, որ ինձ ջուր է տալի ամեն։ Տղամարդկանց ու հատկապես բորտում, հա, նավի վրա գտնվող տղամարդկանց խելքահան անելու համար են արվում։ Իրենք ես դրա համար են մասնագիտացումը որպես գնա վերապատրաստ ջրահարցի։ Դե փորձենք մեծանանք եւ հասկացանք դրա մասին, բայց փոքր ժամանակ ջրահարցը մեզ համար Պոսեյդոնի դուստրներ գեղեցիկ կարմրա հեր արիելը, որ երկում էր լա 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 լա։ Ես մտած չեմ։ Ինչ ես նայել մուլտեր, ինչ ես նայել փոքր վաղ։ Դիսնեյի մուլտերն էինք դիտում։ Ասում եմ մուլտեր չեմ նայել, ասում եմ ջրահարց, ասում եմ դիսնեյի մուլտերը, բայց ջրահարց են դիսնեյի մուլտներ։ Որ թողես ավարտեմ տղա ջան, կբացատրեմ։ Մենք, ես 90-ականներին եմ ծնվել, մեր ժամանակ դիսնեյի մուլտ ունենալը, դա չգիտեմ ինչ երևույթ էր, իսկ քանի որ հայրս Ռուսաստանում էր հիմնականում գտնվում եւ առհասարակ մեր ուսուցասման ամեն ինչը Ռուսաստանից էր, մենք ունեինք դիսնեյի բոլոր մուլտերը։ Բայց ես ինչի համար էի դիտում այդ մուլտերը, այսինքն չէի դիտում որպես այդպեսին։ Փոքր եղբորս հետ միասին ուղղակի ժամանակ էի անցկացնում, բայց հիմա եթե հարցնեք այդ մուլտերից, որոնք որ ես տարիներով դիտել եմ, գոնե փոքրիկ նյուանսիկ ես չեմ հիշում, որովհետև ինձ երբեք չեմ հետաքրքրել մուլտերը։ Ինչ է սողումը։ Սողումն է, սողումն է, ոտոտա։ Մենք եստեղ չունենք այդ ինսետներից չմա։ Ինսետը կարող է ճղի։ Չէ, հա։ Ինչպես սեղմեք։ Չեմ պատկերացնում ընդհանրապես ինչ է ստացվելու։ Ես զգում եմ, որ կարիք կա մի փոքրինչ ավել դիտայուղ ավելացնելու, որովհետև մեր գառնուկի միսը այդքան էլ յուղ դուրս չտվեց։ Շատ դանդաղ եք պատրաստում, թե ինձ ա թվում։ Չգիտեմ։ Հա ջան, արդեն էլ չգիտեմ ես։ Չասում, ես իրոք էլ արդեն չգիտեմ։ Իսկ ես լոշիկների հետ կապված ինչ-որ պլաններ ունենք, որը որ պետք է նախապատրաստվի։ Եթե ուզում եմ մտածեի կտրա, բայց չէ, իհարկե ավելի հարմարքելի, մենք sense մեկական կամ երկու քեզ դնենք եւ փաթաթենք միգուցե կամ ուղղակի փոքենք եւ ավելի շատ։ Չէ, ուզում եմ իմանալ սոուսը մեջն ենք անելու, սոխը մեջը, թե չէ, ո՞նց։ Դե, հա, ուղղակի ես մենակ սոխը հանեմ, զուտ էս ջրի մեջից, որ շատ ինքը չքաղցրանա։ Դնենք մի փոքրիկ ինչ-որ միա։ Կարող է վառվում այդ միսը։ Չէ։ Հա ջան։ Ինչի՞ միսը։ Հաստատ։ Չվառեք։ Նստել եմ ու հրամաններ եմ տալիս, գում ես։ Լավ է սանում, բայց։ Դու լավ ես սանում, բայց։ Լավ է մալ։ Ինչ եղավ այդ հացը։ Հա, ահա մի քիչ էլ։ Ինձ վեցից էս ծակոտներով։ Լավ։ Ինչ ինչ քանակ ասոխի, որ ինձ տվել են։ Ամա ցերիկա բողոք ես, նես կանես հետ էլ չեն տա։ Տեսա սկտորների հետ ինչ եղավ։ Սա տենց սա իր սխալների վրա չի ուղվում։ Տեսա նես մի բանից դժգոհ են։ Հա, ինձանից։ Ահա, այդ դժգոհ ենք, որ էլ կտրեն վրեքներիցս։ Ահա մեր մարինացված սոխը, ինչպես տեսնում եք, նա հեսա ավելոր տեղուկ են հանում։ Դե փափուկ, փափկել է եւ քրթան համեղ։ Ինչ է այստեղ։ Ինչ է այստեղ կատարվում։ Ինչ շատ հետաքրքիր է։ Եփում է, չի եփում։ Բայց ես քեզ ամեն դեպքում խորհուրդ կտամ, փակես, որ ներսը հանկարծ հում չմնա։ Ինձ էլ այդպես թվում։ Չնայած ասում են, որ այս միսը կարա հանգիստ հում մնա։ Հա, մի քիչ թողեք հում էլի։ Հա, չնայած Արամը Վաչեն հենց այդպես է սիրում, բայց ես չէ։ Ամեն դեպքում երևի թե ես զգացի իմ սխալներից, պետք է ավելի տափակ անել եւ ավելի երկարավուն, սրանք ինձ թվում է ես տենց էլ հեսա կուղեմ, ավելի բարակ եւ տափակ, որտեւ ինքը մեկ է սխմվում է եւ ձերքի վերում այսպես հաստլիկ։ Ինձ թվում է այստեղ կարող է լինել, այստեղ պոտենցիալ 5 կոտլետի չափաբաժին է։ Իսկ կարող ենք
կրճատել, տափակացնել ու մի քիչ ֆորմատա։ Ես կարծում եմ մենք ուղղակի ժամանակ չենք ունենա սրանք էլ պատրաստենք։ Հետագայի համար, այո, կարելի է փոքրիկ չափը փոքրացնել։ Ամեն դեպքում ասում եմ, մի զարմացեք, առաջի անգամ ենք սարքում, կարող ենք եւ ինչ որ բան սխալվենք, կարեւոր որ միասին հասկանանք ինչու ենք սխալվել եւ ուղենք եւ հորդորենք ձեզ, որ դուք էլ դա աննեք։ Այնպես որ իմաստուն գտնվեք եւ սովորեք մեր սխալներից, եթե նկատում եք, որ ինչ որ բան ու մենք թերացանք, կարող եք ինքներդ այդ թերացումները վերացնել եւ բացառել ձեր կյանքից։ Գիտես, ես մեկ եմ մտածում։ Կարող եք մեկը մի քիչ հում թողել։ Բաների ջան։ Մեկը մի քիչ հում թողեք։ Բոլորն էլ հում են ունենում։ Մանավանդ մեկ էլ կա ժամանակ։ Կարելի է փոքր ջուր տապակի մեջ դնել։ Ես մտածում էի, բայց ինձ թվում է կլրկվի։ Ավելի շատ մաքսիմալ հասցնենք։ Այո, այո։ Մի արեք դեն։ Հա, նո, ավելի շատ մի արեք, եթե բաց կլինի։ Բոլորը հաշվին, որպեսի եփսու։ Ու հետո նոր իրեն կարմրացնել։ Այն կեպքի, բայց ավելի եփած կլինի, քանս թե տապակած։ Ես մտածում եմ, հենց սկզբում է պետք ջուր լցնել, ինքը հասցնի եփի, արդեն կափարիչը հանենք ու սկսենք իրեն կարմրացնել։ Ունենք փորձել, բայց ըստ օրիգինալ բաղադրատոմսի այդպեսի բան չեն անում, երևի թե ինչ-որ պատճառ կա դրա մեջ, երևի ուզում են, որ ինքը լես մաքսիմալ տապակած լինի, քան թե ինչ-որ։ Բայց օրիգինալ բաղադրատոմսի հաշվին ստացար են ինչ-որ պիտի ստանայի։ Լավ, հլը տեսնեմ ու հասա։ Եթե դեռ ամեն ինչ հա չհաշված մենակ, որ ավելի բարակ պետք է անեի, դա այդքան էլ լավ չէ երևում։ Քանզի մեր ժամանակներ այդքան շատ չէ, մենք ամեն դեպքում ռիսկ տանենք եւ կփորձենք։ Այո, ով ռիսկի չի դիմում, նա չի խմում շամպայն։ Հումմիս դուք։ Այո, ավաչես սիրում։ Այո։ Ավաչես։ Ինձ որ իմ համար դա արդեն պատրաստ է։ Այդ ջան, ապսե։ Ես կտամ, դու խոհանոցի հետ բան արա։ Ահա։ Ապսե եք ուզել։ Հա, շնորհակալություն։ Մաղթամաններ փոխեք, խնդրում եմ։ Հիմա։ Ավելի գեղեցիկ ոսկե գույնիկը կերած ձեռք բերեց։ Որ ասում եմ, այ մարդ։ Հետ այս սենց անուն կդնեն, դե ասա քանի ապրում ես սովորելու տեղում, սովորի էլի։ Իմ ձեռքերը միշտ սարսափ են։ Հազար հազար տանիկ եմ։ Հա, սարսափ։ Հա, սարսափ։ Ծրտի դարդ կլինի։ Ուր պիտի գնաս, դու կգնաս ու կա։ Ես գլորում։ Լավ, ո՞նց ենք պատատելու բրդուճը։ Մեկ հատ ամբողջական լոշիկը ինձ թվում է շատ է, չէ՞։ Մի հատիկ تنس բրթուճի կաներ, ամա փորձելու համար։ Չէ։ Չէ։ Իստուման լերի մեկ։ Դե ամեն մեկին նորը մտածեմ։ Ու մտածում եմ, որ իրեն կարելի է կտրել, ոչ թե ամբողջությամբ թողնել։ Այսինքն։ Կոտլետը մեջտեղից կտրել, այսպես դնել եւ իրեն գեղեցիկ փաթաթել։ Լավ, քանզի ես կվերցնեմ մի նոր տախտակ, ինձ հետաքրքիր է երկե իր եփման աստիճանը որքան է, այստեղ մի տեսակ շատ բան է լցված, կարող է չեմ տեսնում։ Այկեք ես գեղեցիկ։ Ես սրանք կվերացնեմ։ Հանենք ենկոմ, ինձ թվում է, որ ժամանակ օրինակ այսօր դա էլ կանենք։ Ամեն դեպքում ես կուզենամ մի հատը փորձեմ հանեմ, որպեսզի կտրեմ։ Ես մտածում եմ, որ նա լիովին պատրաստ չինի, բայց դեմ մեզ դա չի կանգնացնում, կկտրենք եւ կհասկանանք։ Կարող է, որովհետեւ գարանմիսը իսկապես արագ է եփում։ Չէ։ Չէ, պատրաստ է։ Պատրաստ է։ Վաչեի համար պատրաստ է։ Բայց ես էլ սափակի, ոչինչ, կափարիչը փակի։ Սա հաստատ պատրաստ է։ Սա վաչեին կհրամցնենք։ Հրամցրեք։ Ա եւ ես սիրով քեզ կհրամցնեմ։ Ա, հիտակ է։ Սա ես հրամցնում։ Որ իմանայի քանի րոպե ունենք, մենք ես էլ մի հատ կուզենայի Ես ասեմ, ես էլ ռիսկ կանեմ եւ հում կփորձեմ։ Քեզ կտանք ոչ։ Ես կսպասեմ պատրաստ կլինի նորից։ Հիմա պետք է սոուսը լցնեմ։ Սոխը եւ սոուսը, այո, որքանակության որ դու ուզում ես։ Մարինադ սոխ, մի փոքր լցրեք, հետաքրքիր պետք է որ լինի։ Ոչ, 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 հատար ես իմ մտածել։ Ես մեկ կամ լավ եմ եփած։ Նա, ես մեկը գրեթե լրովին եփած եմ։ Ես սիրում եմ քեզ, ոչ թե պետք է հոգա։ Տեսեք, ես մեկը համարյա լրովին եփվել է, դե համար ինձ թվում է 1-2 րոպե եւ մենք մնանք լիովին եփված բրդուճիկներ։ Այսինքն ես կարող եմ փորձել ու իմ կարծիքը ասել։ Մի դա նոր պատարակաց վերցնեմ։ Ես եմ ուզում մի քիչ սոխանել, մարինացված, ինքը շատ հավեսին հավելում է։ Դե դա դանակ պատարակավոր չէ դուք։ Հա ջան, չէ, սա բրդուճ է, սա դանակ եւ դու կհամ տեսես։ Սոուսը ասեմ շատ ուժեղ արտահայտված համ ունի, ամեն դեպքում մի քիչ այնպես զգուշեղեք, որ հենց ամբողջ քյոֆտայի համը չ Ոչինչ որ էսպես հենց անեմ։ Վերացնի, ես օրինակ որ կտայի առաջի հերթին մի հատ փորձեի առանձին միսը, փաթաթելուց կարող ենք այսպես փաթաթել։ Կարելի է սա դնել հետո, ասենք ինչ որ տակ։ Տակը ցալի, որ սոուսը զուշ չգա մաշ։ Պոստերի մեջ կամ։ Նայեք, այսպես փաթաթում ենք։ Հեսա կցալեմ։
Так է ես ծալեցի, որպեսզի չչերա եւ դարձավ այսպես ասած։ Ահա, ճիշտ է։ Փոքրիկ։ Վայ, ես այսինչ մեծ սխալ արեցի։ Հարգելիներս, ես հենց նոր տեսա, որ ես պարզապես մոռացա մի շատ կարևոր բան։ Ֆարշի մեջ ամբողջովին քեսի շատը պետք է լիներ մաղադանոս։ Պարզապես քանզի ուղիղ եթեր այսպես խառնված եւ զրուցեցինք, ես մոռացա, դա իմ խնդիրն է, ներողություն եմ խնդրում, անպայման գրեթե 1 ամբողջական մաղադանոս պետք էր ֆարշի մեջ կտրատեմ։ Ֆարշի մեջ չի լինի, բայց իմ այս հրաշալի։ Ձեր հետ թող ցենս հումը լինի, բայց ասեմ ձեզ, դա էական մեծ դերում է։ Իդեպ կանաչիներից իմ ամենասիրելին հենց մաղադանոսն է։ Ինձ հետ հետաքրքիր է, ինչ է, Վաշ ջան, չես փորձում, դա դու ես մաղադանոսը, եկեք ես հետ փորձեմ, լավ։ Համոռացել ես։ Եսա շուտ փորձում ենք մի հատ եւ ինձ թվում է ժամանակը լավ է։ Ես շուտ փորձեմ ասեմ իմ կարծիքը եւ Դավայ։ Արամ ջան, քեզ հրաժեշտ տանք, իհարկե մեծ ցավով, մեծ ցավով։ Սենց կորուսը լի չենք ունենա։ Ես ինձ թվում է արդեն կարող եմ։ Իսկ սա տոստերի մեջ չեն դնում։ Ինչի մեջ։ Ասելիա չէ, չի գիտես։ Երեխեք, բավական հետաքրքիր, հենց արաբական համերի հավաքույթ է։ Արամ, համով ա։ Ինչ էլ դուր եկավ։ Մաղադանոս չկա, բայց ոնց որ մեջը։ Իբր գիտեմ։ Շատ համովա։ Սոսն էլ յուրահատուկ համ։ Սոսը հիմա թույլ, հիմա արի դեսնեմ նոր քիչ։ Ես մի քիչ ձեր կավելացնեմ այստեղ, որպեսզի մեր մնացած կոտլետներն էլ ընթացքում պատրաստվի, որպեսզի հյուրասիրենք մեր շատ սիրելի համերը։ Շատ յուրահատուկ համուներ։ Մենակ ես եմ փորձել, դու փորձել։ Ես եմ փորձեցի եւ անկեղծ ասում եմ, ինձ էլ դուր եկավ, եթե երկու փոքրիկ այդ խնդիրը չներ, անպայման չեք փորանում, ավելացնում եք մաղադանոս եւ ավելի բարակ եք անում սիրելիներս, քանզի մեր ժամանակը սպառվել է, ես ասում եմ շնորհակալություն բոլորիդ, ովքեր մեզ հետ էին, կմիանանք վաղը, նույն ժամին նույն տեղում, ես ինչպես միշտես հրաժեշտ եմ տալիս բոլորին, սիրում եմ, լավոր եմ ախտում։ Մենք գնացինք։ Եվ իհարկե սիրելի հերոստադիտող, այս հրաշալի ծուխ եւ մուխի միջից ձեզ ուզում եմ տեղեկացնել, որ մեր ուղիղ եթերը ավարտվում է, բայց միայն Facebook-ում եւ YouTube-ում, այնպես որ հեռախոսները դրեք մի կողմ, միացեք հերոստացույցը եւ միացեք մեզ, որովհետեւ մենք շուտով հանդիպելու ենք։ Այո։